Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Մենակ երեխան ողջ ու առողջ ծնվի, երեխան մեղավոր չի, որ իր կյանքով պատասխան տա իր հոր վատ արարքների համար։ Տեր Աստված պահի ու պահպանի բոլոր մանուկներին աշխարհի ամեն անկյունում ու խաղաղություն մեր սահմանին ու մեզ բոլորիս Աստված պահապան, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Անգելինան ոնց է անհանգստանում Աննայի համար, չնայած որ դեռ չի էլ կասկածում, որ Աննան իր մայրն է, էդ երեխան էլ իր հարազատ եղբայրը։ Սոսը շատ մեղք ա, Սոսը պիտի բոլորին պատժի ու արդարությունը վերականգնի։ Հետաքրքիր է, Աննայի տղան ծնվեց Արամի ծննդյան օրը ու էդ փաստը առանձնահատուկ շեշտվեց, տեսնես ինչ կա դրա հետևում, սերիալներում սենց բաները պատահականություն չեն լինում։ Անգելինան կարող էր Ֆաինային զանգեր նաև, չգիտեմ, աղջիկն ինչքան էլ սիրի, պիտի բարձր լինի։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։